Ջիվան Գասպարյանը ասում է. «Հողի վերքերը կբուժվեն, սրտի վերքերը չեն բուժվի»։ Ջիվան Գասպարյանը ծնվել է Մուշից ներգաղթած հայերի ընտանիքում։ Նրա հայրը Անդրանիկի ջոկատի կազմում է եղել և նրանց հետ անցել Արևելյան Հայաստան։ Մայրը, ցավոք, մահանում է այն ժամանակ, երբ հայրը գտնվում էր Երկրորդ համաշխարհային պատերազմում, և նրա հիշելով մորը սպիտակ չորս ներկված տախտակների մեջ են դրել և թաղել Կոմիտասի պանթեոնում գտնվող գերեզմանատանը, որտեղ ժամանակին շատ գերեզմաններ են եղել, և իր խոսքով նա չգիտի, թե հետագայում դրանք ուր են անհետացել։ Այդ դժվարին ժամանակաշրջանում նրան օգնել է դուդուկը։ Ջիվան Գասպարյանը դուդուկը հասցրեց նոր միջազգային ճանաչման, և նրա մեղեդիների շնորհիվ միլիոնավոր մարդիկ ճանաչեցին հայկական մշակույթը ու ծանոթացան հայ ժողովրդի ապրած ցավին։ Նա ժամանակին շատ է ցանկացել գնալ Արևմտյան Հայաստան և տեսնել իր պապական տունը Մուշում, սակայն նրան դա չի հաջողվել, և վարպետը մեծ հույս ուներ, որ իր թոռանը կհաջողվի իրականացնել այն նպատակը, որը նա այդքան փափագում էր։